Արդեն տարիների սովորություն է դարձել նոյեմբերյան հերոստամարաթոնից առաջ մինչև Կալիֆոռնիա մեկնելը Լեռնային Ղարաբաղի նախագահի եւ առաջնորդ սրբազանհոր այցելությունը Նյու Յորք։ Այս տարի նախագահ Բաքո Սահակյանը եւ Արցախի թեմի առաջնորդ տեր-պարքև արքեպիսկոպոս Մարտիրոսյանը Նյու Յորքում հանդիպում ունեցան տեղի հայ համայնքի ներկայացուցիչների հետ։ Մասնավորապես նրանց հետ, ովքեր ամեն տարի իրենց մասնակցությունն են բերում դրամահավաքին, օգտակարությունը Լեռնային Ղարաբաղի վերաշինությանը։ Այս տարի 14-րդ հերոստամարաթոնն է, որ կազմակերպվում է ամերիկյան գոհաբանության տոնին նոյեմբերի վերջին 5-7-ին։ Այս ընտանեկան տոնին ամերիկացի ժողովուրդը սովորություն ունի նվիրատվություններ անելու ոչ միայն իր մերձավորներին, այլ նաև իրենից հեռու ապրող կարիքավորներին։ Ամերիկահայությունը հիմնականում գոհաբանության օրվա իր նվիրատվությունը փոխանցում է համահայկական հիմնադրամին։ Այս թելետոնը պետք է Հայաստանի եւ Ղարաբաղի սահմանամերձ գյուղերի որոքման եւ խմելու ջրի հարցերը կատարելի։ Բայց մեր թելետոնը միայն դրամահավաքի մասին չէ։ Թելետոնը միավորում է ամբողջ հայությունը եւ դա հայկական համահայկական հիմնադրամի նպատակներից մեկն է՝ ոչ միայն հանգանակել գումար եւ հայության մասնակցությունը ցուցաբերել մեր հայրենիքի կառուցման համար, բայց նաեւ համայնքի եւ Հայաստանի ժողովրդի միջև կապը ստեղծել, ամրապնդել եւ զարգացնել։ Իդեպ հարկ է նշել, որ նյույորքահայությունը տարեց-տարի ավելի մեծ ոգևորությամբ եւ հավատով է մասնակցում համահայկական հիմնադրամի այս միջոցառմանը։ Նախ Արցախը կարող է օգտվել մեկ աղբյուրից, որտեղ չճանաչված երկիրը, դա համահայկական հիմնադրամն է։ Եվ մենք շնորհակալ ենք հայկական հիմնադրամին եւ մեր հայ ազգին, որտեղ դրա շնորհիվ մենք բազմաթիվ վարթագույն ծրագրեր ենք իրականացրել եւ կյանքի կոչել։ Նախագահ Բաքո Սահակյանը իր բավականին հանգամանալից ելույթում ներկայացրեց Ղարաբաղի իրավիճակը քաղաքական եւ տնտեսական ու բարոյահոգեբանական առումով։ Մենք իրականացնում ենք մի առաջադրանք, որը ուղղված է մեր հայրենիքի պաշտպանության։ Ես դիտում եմ Արցախի առաջադրանքի գլխավոր այս պահի դրությամբ առաջադրանքը մեր երկրի անվտանգության ապահովում։ Այդ անվտանգության ապահովման ուղղությամբ մենք իրականացնում ենք բազմաթիվ միջոցառումներ։ Եվ երբ մենք խոսում ենք մեր երկրի անվտանգության մասին, մենք այդ իմաստին տակ չենք դիտում միայն Արցախի ժողովրդի անվտանգության ապահովում։ Երբ մենք խոսում ենք անվտանգության մասին, մենք խոսում ենք մեր եւ ձեր բոլորիդ մասին, որովհետեւ համոզված ենք, որ մենք այսօր Արցախում իրականացնելով այդ անվտանգությունը, ապահովում ենք մեր բոլորիս, հայ ժողովրդի, թե ֆիզիկական, թե բարոյական անվտանգությունը։ Հաջորդ օրը նախագահ Բաքո Սահակյանը եւ Արցախի թեմի սրբազան հայրտեր պարքեվ արքեպիսկոպոս Մարտիրոսյանը այցելեցին Միացյալ ազգերի կազմակերպությունում Հայաստանի Հանրապետության ներկայացություն, որտեղ նրանց ընդունեց մակում Հայաստանի Հանրապետության դեսպան Կարեն Նազարյանը։ Այստեղ հայ համայնքի ներկայացուցիչների ներկայությամբ նախագահ Սահակյանը կարճ ելույթ ունեցավ, որից հետո Լեռնային Ղարաբաղի անկախության 20-րդ տարելիցի արդիվ ամերիկահայ ազգային բարերար Անդրեաս Ռուբյանը պարգևատրվեց Լեռնային Ղարաբաղի վաճագան բարեպաշտ մեդալով իր երկարամյա նվիրումի եւ օգտակարության համար Արցախի բանակին եւ տնտեսությանը։ Ընդհանրապես բարեազմը շահիլը պետք է ամբողջովին քաղաքական եւ տնտեսական զարգացումով, որպեսզի ժողովուրդը հոն մնա պարգավաճի, եւ այդ տեսակետով ամեն հայ իր պետք է ջիքը ունի, որպեսզի իր ջուղի մեջ օգտակար լա, որպեսզի այդ տեսակետով պարգավաճի Հայաստանը եւ Ղարաբաղը։ Ղարաբաղը Հայաստանի նույնը նշանակություն է, սիմբոլիկ է։ Բոլոր նախապատրաստական աշխատանքները ավարտված են եւ ամերիկահայությունը սպասում է հերոստամարաթոնին, որը հեռարձակվելու է Միացյալ Նահանգների բոլոր հայաշատ քաղաքներում։ Կարինե Քոչարյան, Ամերիկայի ձայնը, Նյու Յորքից։